Ազգային ժողովում կառավարության հրավիրած արտահերտ նիստին գործադիրի աթոռները դատարկ էին։ Ներկայեր միայն ֆինանսների փոխնախարար Սուրեն Կարայանը։ Բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը նիստերի դալիշ մտավ այն ժամանակ, երբ իր ոլորտին վերաբերող օրինագծի քննարկման հերթն անցել էր։ Ժառանգության պատգամավորները զայրացան նախարարի այս պահվածքից։ Կառավարությունը օրենսդիրի հաստատմանն է ներկայացրել 2012 թվականի պետբյուջեի կատարումն ապահովող հարկային և հարակից օրենքներում փոփոխությունների փաթեթը։ Արտահերտ նիստ հրավիրելու իր պատճառաբանության մեջ կառավարությունը նշել էր, որ փաթեթը պետք է շուտ ափույտ ընդունվի, որպեսզի դեկտեմբերին հնարավոր լինի հաստատել հաջորդ տարվա բյուջեն։ Պատգամավորներն այսօր հայտարարեցին, որ հնարավոր չէ 28 կետից բաղկացած այս փաթեթն այդպես արագ քննարկելու ընդունել։ Հազարներողություն, բայց սա վստնել բարը ժողովրդական այստեղ կարծում ամենաամապատասխանն է։ Նարին Էրիցյան, IPF։